به نظر خواهر این کنم که من بس دستم که استر جو جن پوخاره نه میدن نه بدم استر آقیوت نه نه نون بودور آرچ نی بانانس او بود دستم زن را بون برا آسکن دن ای بسی آرچ نی رو خواهر من بانت اولین بودم من بیدیو نشا هایی بودم دیم استر میکن کن هایی دیم باید در نو زیدم اصلا بودم Ez a jövőben alkalmi egy pokhare volt, hogy ez szuper volt, de... Ez szuki pajzsarok, ez Adli Jotli megáll, Այո, գորդ է գիրը։ Նատալի գորդը, այս գորդը կարան, ոչ մի թե չէ։ Այս օտրովը գնացին օտրովը այդյում։ Այս աստեղը, այս սիպուս կայնը դա չէ։ Այս լավ է ոտրովին է, լավ է հինանք։ Լավա, լավա, լավ է գիրանք է։ Այո, գիրանք ես գորդը գորդը։ Ես մեկնեմ ուղին, դազար հավացնեք ու փոխնեք, որ մենք ինձ նոսնենք Աջորդ գորդի տորջան հենց անդիտեցին նյանքը մեծելի գորդ գրեց Սենելի հենց անդիտեցին նյանքը մեծելի գորդ գրեց կարը կաշի մեն են դանցոցին նայք Սա տաղաք գրգրի գորդը Նրանք ձեզ գորդի սավանք չխինք մոտնենք Մեջ խպտեն Ավետ Ավետ Մեն մոտով ով անցան ինք հիկցել գորդ ես տելով խոխոն, անդաղան եմ շիրթ ունենք։ Հրախապենք է ագոլ։ Հիչ է, գնաց։ Հիչ է, հիչ են գնում, բե։ Հայ, այ, մենք վերսեցին չոր Սավամ ենք ստարկեր 27,71-ին ու ասնենք հաջուտ գորդի բուժան մեմ ատելի գորդա էլի ոստրով կարտեմ ենք սես արդեն
Բաչի մեկը հենց դեա փոքր կոտրերը կացում է դողոյս Ժողովրդյան, վերջում օրացը նշեմ մի լավ ալիքի մասին, ավելի շատ հայ մի հատ ալիքի մասին, լավ ժամանակ, ալիքի օգտատեր ընդամենը կցել եմ մի վիդիո իմ ընկերնա, որ ժողովրդագրում ենք այն պայման իմ ալիքի նաև իր ալիքին, սարքում ենք նաև 20 պատպիշիկ, որպիսի ավելի շատ վիդիոներ կցի, բայց մինչև ինքը ունենա 20 պատպիշիկ, ավելի շատ վիդիոներ կկցի, ոտով նաև չի, որ պետի ամեն անգամ դառնա պատպիշին նորկցի աշխատինքը, 30 մոտրոպյանոց վիդյո ակցե, դեր 40 պրաս մոտրա, այդ լիվ վաճի, կանև որ մեր վիդյոներն էլ են տնցել է, խնդրում եմ բաժանորդագրվեք նրա ալիքին, ես նույնպես բաժանորդագրվում եմ նրա ալիքին, բաժանորդագրվեցինք այն բաժանորդում եք, լինքը կլին նկարակցումների բաժնում, աջողություն.